Երևանյան երկխոսություն առաջին միջազգային համաժողովում չկա Հայաստանի ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի դրոշը։ Ինչու՞։ Հավանաբար ձեր հարցը ճիշտ կնի ուղեկ իրենց, մենք հրավերներ ուղարկել ենք մեր բոլոր գործընկերներին։ Հայաստանի արտգործնախարարն այնքան կցանկանար պանելային քննարկումներին մասնակցել որևէ ռուս գործընկեր, չէ՞ որ Ռուսաստանն այնքան կարևոր ներդրում է ունեցել 44-օրյա պատերազմում զինադադար կնքելու գործում։ Russia is the country who succeeded to merit and then Ռուսաստանն այն երկիրն է, որի միջնորդությամբ 2020-ի պատերազմում զինադադար կնքվեց։ Այն երկիրն է, որը միջնորդական գործընթաց սկսեց Հայաստանին ու Ադրբեջանին բանակցությունների սեղանի շուրջ բերելով։ Սա այն դերն է, որը ավելի ուշ շարունակեցին Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, տարբեր գործընկերներ, ինչպես օրինակ Ֆրանսիան, Գերմանիան։ Արարատ Միրզոյանը շնորհակալ է բոլոր այն երկրներին, որոնք փորձում են Հայաստանի եւ Ադրբեջանի դիրքորոշումները մոտեցնել, բայց Հայաստանի իշխանությունը հո միամիտ չէ, հասկանում է, բոլոր երկրներն էլ ունեն իրենց հետաքրքրությունները, որոնք միշտ չէ, որ համընկնում են Հայաստանի շահերի հետ։ Պարտադիր չէ Ռուսաստանի եւ Հայաստանի հետաքրքրություններն ու տեսլականը համընկնեն։ Թուրք գործընկերներին էլ Միրզոյանը կուզեր տեսնել Երևանում, բայց նրանք էլ չեն եկել, չնայած հրավեր ստացել են, Ադրբեջանից ոչ մեկին չեն կանչել։ Բաքու չէ, բայց Անկարա այո հրավեր գնացել են։ Մերժում չենք ստացել ոչ մեկին։ Ես կցանկանայի, որ իմ հարգարժան թուրք գործընկերն էլ մասնակցեր այս քննարկմանը, ինչպես նաև կուզեի ստորագրված լիներ խաղաղության պայմանագիրը, որպեսզի հնարավորություն ունենայի լսելու նաև ադրբեջանցի գործընկերոջս։ Թուրքերի ու ադրբեջանցիների հետ շոկոլադե հարաբերություններ ունեցող Հունգարիայի արտգործնախարարի ներկայությունը գուցե սփոփի Հայաստանի արտգործնախարարին։ Պետեր Սիարտոն մասնակցում է մրցակցությունից համագործակցություն խորագրով պանելային քննարկմանը։ Հունգարիան այն կարգավիճակում է, որ կարող է հաղորդակցվել Հայաստանի եւ Ադրբեջանի հետ հիմնված փոխադարձ արգանքի վրա։ Ադրբեջանի հետ էլ Հունգարիան ունի ռազմավարական գործընկերային հարաբերություններ։ Դա մեր երկրին հնարավորություն է տալիս աջակցելու խաղաղության պայմանագիրն ավարտին հասցնելու գործընթացին։ Հարավային Կովկասն աշխարհաքաղաքական փակուղուց խաղաղության խաչմերուկ դարձնելու պատմական հնարավորություն կա այսօր, կարծում է հայ-թուրքական բանակցություններում Հայաստանի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը, որի խոսքով հայ-թուրքական հարաբերությունները հենց վաղն էլ կկարգավորվեն, եթե Անկարան քաղաքական կամք դրսևորի։ Մենք միշտ բաց ենք եղել ու հիմա էլ պատրաստ ենք Թուրքիայի հետ ունենալ նորմալ հարաբերություններ, դիվանագիտական կապեր, բաց սահմաններ։ Եթե քաղաքական կամք լինի թուրքական կողմից, մենք կարող ենք հենց վաղնել լիարժեք կարգավորված հարաբերություններ ունենալ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանն ու հայ-թուրքական սահմանի օր առաջ բացվելուն անհամբեր սպասում է Թուրքիայի խորհրդարանի նախկին պատգամավոր Կարո Փայլյանը։ Այս ազդեցությունը կվերջանա անոն թուրքերը, եթե հոսկուկ է, բայց շատ քիչ թուրքերը հոսկուկ է, եւ այս ադալյությունը կշարունակի։ Պետք է նահյուրած սահմանը թող բացվի, հարաբերությունները սկսի, եւ աբակամը միասնապար գշնենք, արևդունը սկսի, ቱրիզմը սկսի։ Ինչու՞ չի բացվում սահմանը։ Փայլյանի կարծիքով Էրդողանին այդ որոշումից Ալիևն է հետ պահում։ Եթե այս սահմանը փանամ, Ալիևը կողչի բդլա եւ Պուտինն աչ կողչի բդլա եւ արամյուտքի երկրներն փամը չեմ դեսնար գոր անարմար Էրդողանը գսպասե ճշփախտապար։ Փայլյանը, որ իր պատգամավորական կարիերայի ընթացքում մշտապես ցույց է տվել, թե պայքարում է, որպեսզի Թուրքիայի կառավարությունը ճանաչի հայոց ցեղասպանությունը, հիմա ասում է, պետք չէ խոսել անցյալի մասին։ Պետք է ապագան շինենք, պետք է ապագան շինել, հետո ցեղասպանության մասին հիշեցնել։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։